Ինչո՞ւ խռովութիւն արեցին հեթանոսները, եւ ժողովուրդները դատարկ բաներ խորհեցին։ Հաւաքուեցին երկրի թագաւորները եւ միաւորուեցին իշխաններն ընդդէմ Տիրոջ ու նրա օծեալի ասելով. «Քանդենք նրանց կապանքները եւ թօթափենք նրանց լուծը մեզանից»։ Երկնքում բնակվողը կծիծաղի նրանց վրայ, եւ Տէրը կ'արհամարհի նրանց։ Այն ժամ կը խօսի նրանց հետ իր բարկութեամբ եւ իր զայրոյթով կը սարսափեցնի նրանց։ Ես թագաւոր կարգուեցի նրանից, իր սուրբ լերան Սիոնի վրայ, որ հռչակեմ Տիրոջ հրամանները։ Տէրն ասաց ինձ. «Դու իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ։ Խնդրիր ինձնից, եւ հեթանոսներին քեզ կտամ որպէս ժառանգութիւն ու իշխանութիւն երկրի բոլոր ծագերում։ Նրանց կը հովվես երկաթեայ գաւազանով եւ բրուտի անօթի պէս կը փշրես նրանց»։ Արդ, թագաւորներ, ուշ դարձրէք սրան եւ խրատուեցէք ամէնքդ, որ մարդկանց էք դատում։ Ծառայեցէք Տիրոջը երկիւղով եւ ցնծացէք նրա առջեւ դողալով։ Ընդունեցէք նրա խրատը, որ Տէրը չբարկանայ, որ դուք չկորչէք արդարութեան ճանապարհից, երբ նրա զայրոյթը բորբոքուած լինի։ Երանի բոլոր նրանց, ովքեր յոյսը դրել են Տիրոջ վրայ։